Ջան, ձեր հետ է Emil Games-ը։ Նախորդ սերիայում դուք հավաքեցիք 30 լայք, դրա համար ես որոշեցի նկարել ID1-ի երրորդ մասը։ Ժամանակ չկորցնենք, անցնենք խաղին։ Նախորդ սերիայում մենք, ժողովուրդ ջան, բացեցինք այս աշխարհը։ Տեսնենք, իրենց դեմ պետք է կռվենք, խփենք իրենց, հաղթենք, աշխարհներ բացենք, նոր մարդ գնենք։ Ժողովուրդ, իմ նույն մարդից ա, ինձնից ա, նույնից։ Չորս հոգի, հինգ հոգի ենք մնացել, ինձ էլ հաշված, ոնց որ թե սխալ։ Վայ, հո, ինչ լավ ա, ես իմացա, ես ընկամ։ Կոնը մագրեգորն է։ Հիշում ենք, նայեք, իրանք չեն կարող խփեն, հետ են գալի, մենք էն իմ տերուկը սովորացրեց, իրանք խփում են, չի կպնում, հետ են գալի, հետո առաջ են գալի, խփում ենք իրենց։ Լեվելներով ոնց հասկացա, ամենացածրը ես եմ, 6 եմ, իրանք 8 են։ Հետաքրքիր է այնա, որ երեքն էլ 8 են։ Մեկ, երկուսը 9 են արդեն։ Ամենացածրը ես եմ, որ 10 դռան արդեն մորթոցի է այդ հալուստը։ Ինչ վատ ա կռվեցինք, բայց ոչինչ, չենք հուսահատվում, անցնում ենք հաջորդ խաղին։ Ստեղ 1000 դոլար է տալիս, առաջարկներ վերցնենք և մարդ գնենք մեր համար ոնց որ։ Չէ, եկեք գլխարկ գնենք, ավելի սիրուն անցնենք մեր պերսոնաժը։ Առաջարկում եմ один vs один խաղանք, 1 vs 1։ Այս անգամ իրա դեմ գանք։ Գլխարկ ինձ սիրուն է, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, եկեք այս տարի մենք հասնենք 50 բաժանորդ։ Եթե չեք մոռացել, մենք հասնենք 50 բաժանորդ, ես մի հատ յութուբերի հետ վիդեո կանեմ։ Իսկ ինձ յութուբերի հետ դառնանք 50 բաժանորդ, անակնկալ ա, կիմանաք։ Որ դառնանք 50 բաժանորդ, յութուբերի հետ Minecraft-ից եմ վիդեո անելու։ Հաղթեցինք, ժողովուրդ, շատ լավ է։ Ես առաջարկում եմ այս աշխարհը խաղալ 4 vs 4։ Ինձ Ռոնալդինոյի դեմ ենք, ժողովուրդ։ Շատ ուժեղ են։ Հաջորդ աշխարհը բացելու համար երեք անգամ պետք է հաղթենք։ Քանի որ 1 vs 1-ը հեշտ էր, եկեք անընդհատ սա խաղանք, երեք անգամ հաղթենք, նոր աշխարհը բացենք։ Ժողովուրդ, ես նոր աշխարհը բացեմ, առաջարկում եմ ժամանակ չկորցնենք, ես նոր աշխարհը բացեմ, կմիանամ ձեզ։ Ժողովուրդ, ես նոր աշխարհը չեմ բացել, բայց ինչ-որ նոր բան ա ինձ տվել, ինչ-որ գլխարկ, բայց այդքան սիրուն չի, հաստատ չարժի դնել։ Այս գլխարկը ավելի սիրուն է, քան սցենան։ Եկեք այսպես խաղանք։ Ժողովուրդ ջան, չենք մոռանում լայքերը դնենք, բաժանորդագրվենք ալիքին։ Եկեք այս վիդեոյի տակ հավաքենք 17 լայք, եթե հավաքեք 17 լայք, ես ձեզնից շատ-շատ շնորհակալություն կլինեմ։ Մի անգամից հաղթեցինք, շատ թույլ եկեր ոնց որ։ Էսի շատ է։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հոգանոց ա, ինձ էլ հաշված 8 հոգի ենք։ Այսօր որ անընդհատ ինձ է խփում։ Չոկրեմ, ես գնդակը տշենք։ Չէ, չի տշվում։ Այնտեղ լուրջ տփոցի է դնում։ Ժողովուրդ ջան, կոմենտներում գրեք էլ ինչ խաղեր եք ուզում խաղանք, ես սիրով կխաղամ ձեր ասած խաղերը։ Կոմենտներում գրեք ինչ մոբայլ խաղեր եք ուզում ես խաղամ։ Անպայման։ Ես ու այս աղջիկն ենք մնացել, ինչ-որ կանաչ էլ ա, ոնց որ ամոլորակային ա։ Ինքը 8 լեվելով, ես արդեն 6։ Սա իմ վերջին ուտարն է։ Չէ, վայ, չէ, լավ, կատակ է։ Լավ էլ խաղում եմ։ Հեսա 10-ա դառնալու, թռնելով կարան աղբի։ Օ, պարտվեցինք։ Ոչինչ, չենք հուսահատվում։ Մեկ անգամ էլ առաջարկում եմ խաղանք, որ կարողանանք բացել հաջորդ աշխարհը։ Գանք էս կողմը։ Չող է։ Շատ են հավաքվել, չեմ կարող նորմալ տենամ խփել։ Որ խանգարում են։ Մեկին խփում եմ, մեկը ինձ է խփում։ Ես իմ ուժեղ ուդարն է, խփենք սրան թող թռնին։ Օ, սաղ պառկացին, մենակ ես եմ կանգնած մնացել։ Ես ու այս աղջիկն ենք մնացել։ Վերջ, հաղթեցին, մյուս աշխարհը բացեցին, շատ լավ ա, տեսնենք մյուս աշխարհը ինչ ա։ Ժողովուրդ, հաջորդ աշխարհը ինչ-որ լեգոներով աշխարհ ա։ Այստեղ էլ է 8 հոգի։ Մեկը ընկնելու վրա էր։ Առաջարկում եմ գնանք իրեն խփենք։ Այս սևը։ Մայք Թայսոնը կա, Դոնալդ Թրամփը կա, Squid Game-ի միջից մարդիկ կան այստեղ։ Շատ շատ ծանոթ մարդիկ կան այստեղ։ Սաղովի հարձակվում են իրար վրա, ժողովուրդ։ Նորմալ չեմ տենում, չեմ կարող նորմալ հարվածել։ Դոնալդ Թրամփը յոթերորդ է։ Ոնց հասկացա, մնացածները ես եմ, չորս եմ։ Մնացած սաղ 6, 7, 8, 9 հլը։ Ես այս աղջիկը օրինակ 9։ Իսկ ես նորմալ 6 եմ դառնում։ 10 դարձավ։ Եթե 10 ես դառնում, այսպես թռնում ես, թռնելով ես կարող արդեն խփես։ Որ դառնամ ես 10 ցույց կտամ, ինչի հետ եմ ես։ Տեսեք, այս սրա հետ էի, որ նոր թռավ այդ աղջիկը։ Սաղ 10 դառնան շատ վատ ա լինելու մեր համար, որովհետև ես 8 եմ ելել, ամենացածրը։ Ամենասաղ 10 է, ժողովուրդ։ Արագ մենք է խփենք մի քանիսին, մենք է 10 դառնանք։ Լավ ա, 9 եմ ելել։ 10 դառնամ, արդար խաղանք։ Ուր է։ Օ, պարտվեցին։ Բայց ոչ մի։ Հաջորդ աշխարհը բացելու համար 6 անգամ պետք է հաղթենք, ժողովուրդ։ Ժողովուրդ ջան, ես որոշեցի մեկ անգամ էլ խաղամ։ Խաղամ, ես պետք է հաղթեմ այս աշխարհը, ձև չի։ Լա, ինչքան շատ է ժողովուրդ հələ։ Սաղովի լցվում են իրար գլխի, մեկը մյուսին ա խփում, մեկը մյուսին։ Այդ ա վատ է, սաղովի լցվում են, չենք տեսնում ում են խփում։ Քանի հոգի ենք մնացել։ 3, 4, 5, 6։ 6 հոգի ենք մնացել, ինձ էլ հետը հաշված 7։ Շատ ենք։ Մի հոգի է այսքան ժամանակ ընկել ոնց որ։ Ինչպես միշտ ամենացածրը ես եմ։ Էլի, էլի խփում ենք։ Ուր, ուր, ուր։ Լավը չընկել, հետո վեր խփում տնես։ Ժողովուրդ, արդեն 10 են իրանք հասնում, ես հելը նոր-նոր 6 են։ Էս անկյուններից ինչքան կարանք հեռու մնանք, որովհետև 10-երը կարող են թռնեն, խփեն։ Ժողովուրդ, ամենասաղ 10 են։ Ինչպես միշտ, ես, իրանք 10 են, ես 8 կամ 9 եմ։ Երկու հատ 10, 8-ի դեմ մի հատ։ Էս անկյուններից հեռու մնանք։ Տեսեք, ուզում էր թռներ խփեր, ես գոնե կամ չկարծավ։ Ես իրան խփեմ, թռավ։ Ինձ, ես էլ եմ սա 10 դառնում։ Օրո, ոնց։ Լավ, ոչինչ։ Ոչինչ, ժողովուրդ։ Լավ, դե ժողովուրդ ջան, այսքանով ուզում եմ ավարտել մեր վիդեոն։ Ցտեսություն, այսօր համար այսքան էր։